Ֆորտունայի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես քաղաքացիների ընդունելություն Լոռու մարզպետարանում ինչ հարցերի լուծման խնդրանքով էին մարզպետարան գնացել քաղաքացիները այս անգամ, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Վանաձորի, Գուգարքի, Սպիտակի եւ Ստեփանավանի տարածաշրջաններից բնակության ընդունելությանը հրթագրված 3 տասնյակից ավելի քաղաքացու խնդիրները լսեց մարզի ղեկավարը։ Նրանց հարցերին առավել սպառիչ պատասխաններ տալու նպատակով ներկա են նաեւ մարզպետանի աշխատակազմի տարբեր ոլորտների պատասխանատուներ։ Հարցերի զգալի մասը սոցիալական բնույթի էր, ֆինանսական աջակցության ակնկալիքով մարզի ղեկավարին դիմեց 16 բնակիչ։ Մարզպետը խոստացավ աջակցել ներկայացված դիմումների լրացուցիչ ուսումնասիրությունից հետո անվճար վիրահատության համար դիմած 2 քաղաքացու խնդրանքը դրական պատասխան ստացավ։ Մարսպետը ինձ ասեց, մայրիկ ջան ասեց, եթե քու երեխան նույնիսկ 5 տարի էլ դու կտեղ աշխատեք սահմանային գոտում, քու երեխան աշխատի, նույնիսկ այդ ընթացքում էլ որ աշխատող լինի, խնդիրներ ունենաս, ասեց, մենք անպայման քեզ կօգնենք։ Բազմաբնակարան շենքերի եւ անհատական բնակելի տների տանիքների վերանորոգման հարցերով դիմաց 3 բնակչի Արթուր Նալբանդյանը պարզաբանեց, որ մարզպետանը ներկա դրությամբ համապատասխան ծրագրեր չունի եւ նմանատիպ աշխատանքներ իրականացնելու համար բավարար ֆինանսավորում չկա, նշելով, որ խնդիրը համայնքային է, քաղաքացիներին առաջարկեց կոմունալ կենցաղային բնակֆոնդին առնչվող այլ հարցերով դիմել հենց համայնքապետարաններ։ Մենք փորձում ենք բնակիչներին բոլորին լսել, անկախ նրանից իրենց բարձրացված հարցը մեր գործառույթների տիրույթում է գտնվում թե ոչ, որովհետև շատ դեպքերում բնակիչները ուզում են կոնկրետ մարզպետից դրական կամ պատասխան ստանալ եւ մենք գիտակցաբար ենք մոտենում, հասկանում ենք նաեւ բնակիչներին եւ փորձում ենք բնակիչների դրության մեջ մտնել։ Աշխատանքի տեղավորման հարցերով դիմողներին մարզպետը խորհուրդ տվեց հետևել թափուր աշխատատեղերի համար հայտարարվող մրցույթներին, անհրաժեշտության դեպքում խոստացավ ինքը եւս հետևողական լինել։ Անահիտ Կարապետյան, Արտաշես Միրզոյան, Մոլորակ։ Լոռու մարզը նկարիչների արվեստանոց հերթական տպավորիչ ցուցահանդեսը, մանրամասները ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Նախորդին ուշ երեկոյան Վանաձորում կայացավ երիտասարդ նկարիչ Արարատ Ալեքսանյանի անհատական առաջին ցուցահանդեսը։ Ցուցահանդեսը, որպես այդպեսին, տարբերվում է իր անցկացման ոճով։ Այն անցկացվեց քաղաքի կենտրոնական հատվածի մայթերից մեկի հարևանությամբ։ Միջոցառման սկիզբն ազդարարեց տվերներով շոուն։ Nuts me, Porto. Yes, Kylo, my man, oh, yes, yeah, there, Hervis, Shushanju, man, assess, Yekyas, Herabo, or Eris, yeah, there, Hervis, Shushanju, man, assess. Եկյաց հերավող օրերի օրեստու այդտեղ այս կավար գիշերով ես այնպես եմ ուզում պայպայել այս կքով այդտեղ դու լուսնի շողերով Երիտասարդ նկարիչը նկարչությամբ սկսել է զբաղվել վաղ հասակից տարիների ընթացքում, հմտացրել է իր ունակությունները ստանալով մասնագիտական կրթություն։ Արարատ Ալեքսանյանը նշեց, որ գույներն ընտրվել են ոչ պատահական, դրանք հիմնականում ներկայացնում են իր հոգեվիճակը։ Դա իմ հոգեկանի հետ է կապված, sense կարճ պատասխան։ Ներկայացված գործերում գերակշռում էին դիմանկարները, հեղինակը նշեց, որ հիմնականում բնորդներ չեն եղել։ Մի պահ տեսել այդ մարդկանց հիշողություններն ու տպավորությունները վերարտադրել կտավներում։ Հատուկ մարդիկ չկան, արվեստանոց քայլելուց կարողա մի հատ պահ տենամ ու ես գնամ ստեղծագործեմ։
Ներկայացված են նկարչի բոլոր գործերը, թվով 40 կտավ։ Ներկաները վստահեցնում են, որ նկարիչը մյուսներից տարբերվում է իր ուրույն ոճով։ Մեր քաղաքում նմանատիպ միջոցառումներ են կազմակերպվում, դա շատ ուրախալի է։ Ինձ հատկապես դուր եկավ այն ոճը, որ նկարիչներ նկարել, հիմնականում դիմանկարներ էր, որոնք շատ հետաքրքիր ձևով էր արտահայտվել կտավի վրա։ Կցանկանամ նկարչին բազում նորանոր հաջողություններ եւ որ այսպիսի միջոցառումներ մեր քաղաքում լինեն շատ ու շատ, որ մեր համակարգացիներն է հնարավորություն ունենան դիտելու այս ամենը։ Կարևորն այն է, որ նա ունի իր ուրույն ոճը։ Եթե որևէ անգամ տեսնեմ մի նկար, կարող եմ նրան է լինի, կարող եմ մի անգամից արդեն հասկանալ։ Սենց ամեն անգամ ավելի սիրուն ու սիրուն բան է ստեղծի։ Շատ սիրուն է։ Ստեղծագործական շատ հետաքրքիր աշխատանքներ են, շատ յուրօրինակ մոտեցումով եմ մոտեցել աշխատանքներին։ Ողջունելի միջոցառում է եւ հրաշալի ցուցահանդես է, եւ գովելին նաեւ որ մեկ ստեղծագործողի կողքին կանգնած են իր գործընկերները եւ միասին համախմբված ձևով այս միջոցառումը կազմակերպեցին, որը գովելի եւ խրախուսել է։ Շատ ողջունելի է, որ նմանատիպ բան է կազմակերպվում Վանաձորում, որովհետեւ դա բավականին էկզոտիկ է մեր քաղաքում, ու շատ ուրախացա, որ իմացա այսպիսի միջոցառում կա, եւ չեմ ճանաչում հեղինակին, բայց ենթադրում եմ, որ բավականին երիտասարդ նկարիչ է եւ բավականին հասուն մտքեր ունի, հետաքրքիր նկարներ են։ Վանաձորի կերպարվեստի թանգարանի տնօրեն Փափագալոյանը կարևորելով նմանատիպ ցուցադրությունների անցկացումը նշեց, որ երիտասարդները նոր շունչ եւ ավելի մեծ հետաքրքրություն են մտցնում արվեստի այս ճյուղի մեջ։ Ալոյանը խոսեց նաեւ ցուցասրահներում եւ բայց երկնքի տակ կազմակերպող ցուցադրությունների տարբերության մասին։ Վերջինս նրա ժամանակակից եւ ավելի պահանջված է հասարակության կողմից։ Տարբերությունը նախ մոտեցումն է, այսպես ավելի նոր ձևով, հետաքրքիր ձևով, նաև օգտագործելով տարվա այս եղանակը համարային այս գեղեցիկ օրը եւ շատ լավավոր անձրև չկա, օգտագործելով այս ամենը նոր մոտեցմամբ, պրպտալու նոր մոտեցումներ գտնելու պահն է սա։ Ես ողջունում եմ, յուրաքանչյուր երիտասարդ գալով պիտի կարողանա ինչ-որ նոր մոտեցումներ բերի, չմոռանալով իրեն արմատները ու հինը։ Արարատ Ալեքսանդյանը խոսեց նաև իր առաջիկա անելիքներից, վերջինս որոշել է ավելի հմտանալ նկարչության մեջ, կատարելագործել իր ոճը եւ մտաբակայում հանրության դատին ներկայացնել իր նոր աշխատանքները։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Լոռու մարզկենտրոնում մեկնարկել են բազեի 2016-ի նախապատրաստական աշխատանքները, մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Անին բազե համահայկական խաղերի Լոռու մարզային փուլի մասնակիցներից է, ով ցանկանում է ներկայացնել մարզը Պարանի ձգում անվանակարգում։ Մասնակցում եմ առաջի անգամ բազեին եւ ինձ թվում է յուրաքանչյուր լոռացու համար դա մեծ պատիվ է, նամանավանդ որ մենք ունենք ակնկալիքներ հաղթելու։ Դրա համար փորձում եմ մասնակցեմ եւ շատ կցանկանամ, որ անպայման մասնակից լինեմ։ Այս տարի եւս Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնում անցկացվեց բազե համահայկական խաղերի մասնակցության մարզային փուլը, որը, ինչպես նշեց երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի համակարգող Ռաֆայել Գևորքյանը, իր ակտիվությամբ չեր զիջում նախորդներին։ Անելու ենք ամեն ինչ, ինչը մեզնից կախված է ու ինչը նաեւ մեր ուժերից վեր է, և թիմը, ինչպես նաև ես, մարտական ոգով ենք տրամադրված ու հույս ունենք, որ լավագույն ջոկատով նորից հետ կվերադառնանք։ Մասնակիցները հանդես եկան տարբեր անվանակարգերում, ժյուրի ընտրությունը դարձնելով առավել բարդ։ Ներկայել Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, ով հույս հայտնեց, որ մեր բազեականները կվերադառնան հաղթանակով։ Համոզված եմ, որ լավագույն ես կմասնակցի, և այսօրվա, այսպես ասած, ընտրության կարգը, որին մենք ականատես ենք լինում, դրա ընթացքում ամեն ինչ արվում է, որպեսզի օբյեկտիվությունը եւ լավագույների ընտրությունը մաքսիմալ ապահովի։ Մեր մարզը հանդես է գալու նարնջագույն ճակատում, իսկ ճակատի ղեկավար Ռաֆիկ Հարամյանը նշեց, որ մարզը նախկինում էլ ունեցել է մեծ հաջողություններ, վերջինս այս տարի եւս լոռեցի երիտասարդների հետ մեծ հույսեր է կապում։ Իհարկե բոլորն էլ լավն են, բայց ոնց որ մենք սկզբից նշեցինք, պետք է ընտրենք լավագույնին ներկապահին,
Իսկ դա արդեն մեր գեղարվեստական ղեկավարի հետ եւ արդեն ընդհանուր հասկանալով ներկապահին իրավիճակը կփորձենք ընտրել լավագույնին, ներկապահին չեմ բարձրաձայնի, որովհետեւ ավելի լավ կնի սպորտային փուլն էլ անցնի, նոր արդեն ընդհանուր ջոկատը կազմավորենք։ Վալոդիաևոյան, Արտաշես Միրզոյան, Մոլորակ։ Եվ մարզական մեկ լուր Անահիտ Կարապետյանից։ Ֆրանսիայի Պապոմ քաղաքի մանկատան տնօրեն Դիդիե Պայեսը 2006 թվականից մասնակցում է հեծանվամարաթոնին, ասում է, որ ամեն անգամ հիանում է հայաստանյան բնությամբ առանձնացում Լեռնային Լոռին ու Վանաձորը։ Խոստովանում է, ամեն անգամ այցելելիս հայի սրտաբազ լինելն ու հյուրընկալ ընդունելությունը հաջորդ այցին անհամբեր սպասելու տեղիք է տալիս։ Ես շատ ուրախ եմ, որ գալիս եմ Հայաստան եւ հատկապես Վանաձոր։ Ես գալիս եմ Վանաձոր հատկապես այս արարողություններին մասնակցելու համար։ Հասպետանի աշխատակազմի ղեկավարի խոսքով ֆրանսիացիների հետ մարզի բարեկամությունն ավելի երկար տարիների պատմություն ունի, քան հենց ավամարաթոնի կազմակերպումը։ Դեռևս այն ժամանակներում, երբ որ կային հատուկ գիշերօթիկ դպրոցները, այն ժամանակ կապ է հաստատվել ֆրանսիացիների հետ, որոնք եւս իրենց պետությունում դեռևս այն ժամանակներում կային հատուկ հաստատություններ, հիմա արդեն իհարկե վերակազմակերպվել են եւ իրենց մոտ եւ մեր մոտ, բայց բարեկամությունը շարունակվում է։ Իսկ հեծան Վարշավի միտքը հղացել է մեր երկու հատուկ հաստատությունների տնօրենների՝ պարոն Ղարաքեշյանի եւ Տիկին Ներկարյանի նախաձեռնությամբ մեր ֆրանսիացի գործընկերների հետ։ Վանաձորի խնամքի եւ պաշտպանության թիվ 1 գիշերօթիկ դպրոցից մեկնարկեց հայ-ֆրանսիական 10-րդ հոբելյանական հեծան Վարշավը, որին մասնակցում էին Ֆրանսիայից Վանաձոր ժամանած 25 հեծանվորդ, Երևանի Օլիմպիական հերթափոխի մանկական մարզադպրոցի 15-20 եւ 18 հեծանվորդ Վանաձորի խնամքի եւ պաշտպանության թիվ 1 գիշերօթիկ դպրոցից ու թիվ 1 արհեստագործական ուսումնարանից։ Բարեկամությունը, որը ունենք մենք, կարողանում ենք պահպանենք եւ ամենակարևոր խնդիրը հեծանիվի վրա, որոնք երեխաները նստած են, երեխաները համոզում են նաեւ մի բանը, որ դժվարությունները կյանքում պետք է կարողանան հաղթահարել եւ այդ բարձունքները, որոնք իրանք բարձանում են, դա նաև կամքա իրանց մեջ դրսևորվում եւ միաժամանակ կարողանում են այդ երեխաները հետագայում որպես նաեւ սպորտաձև օգտագործել։ Վանաձորական հեծան Վարշավը Վանաձորից ուղևորվեց Մարգահովի դուրգիշերելուց հետո հեծանվորդներն այցելելու են Դիլիջան, Սևան, Գավառ, Մարտունի, Եղեգնաձոր, Վեդի, Երևան, Դարալիկ, Արթիկ, Բլագադարնո, Ստեփանավան երթուղով։ Մեր երեխաները Ֆրանսիայում, ես ասեմ նաև որ փոխադարձ է կապը, եւ ֆրանսիացիները Հայաստանում արդեն կոնկրետ գոնե մեր մարզի բոլոր պատմամշակութային հուշարձաններին տեղյակ էին եւ շատ հաճելի ու հետաքրքիր է, երբ որ կան անկյուններ երկու հաստատություններում էլ, որոնք նախանշում են հենց այդ բարեկամությունը։ Սա նաև ասեմ, որ կան արդեն երեխաներ, որոնք ավարտել են հաստատությունները, բայց իրար հետ գտնվում են կապի մեջ, այսինքն սա ոչ միայն սպորտային միջոցառում է, այլ նաև պատմական, նաև մշակութային, նաև բարեկամական, եւ մի շատ հետաքրքիր բան էլ ես նշեմ, որ այդ երեխաները, որոնք գալիս են Հայաստան, կարողանում են նաև Ֆրանսիայում կապ հաստատել մեր հայ համայնքի հետ, որը նաև շատ հաճելի երևույթ է։ Մասնակիցները կանցնեն շուրջ 850 կիլոմետր ճանապարհ ճանապարհային ոստիկանության աշխատակիցների ուղեկցությամբ։ Հուլիսի 25-ին նրանք ժամանեն դարձյալ Վանաձոր, ուր հուլիսի 26-ին տեղի կունենա հոբելյանական հանդիսություն, որին կմասնակցեն 1998 թվականից սկսած բոլոր հեծանվարշավների մասնակիցները։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։
Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լրու մարզումոթի առավելագույն ջերմաստիճանը կլինի 27 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 12-24 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 16-27 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 14-23 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 11-26 աստիճան տաքություն։ Մարս կենտրոնում գիշերը սպասվում է 17-26 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 20-35 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը, հուլիսի 15-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա եւս 2-3 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքան, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։